որ այդքան երեխեք փաստորեն անիմաց գնացին զոհվեցին, որ այդ հարցը պետքա շուտ լուծվեց ավելի ուշ։ Մեղավոր նրանք են, որ պետք է այդ հարցը շուտ լուծվեր, որ այդքան երեխաներ, ընտանիքներ չքանդվեն, էլի զոհեր չլիներ։ Ես ինքս բուժաշխատող եմ, ես տեսել եմ, ես մասնակցել եմ այդ ցավը ես Մասնակցել եք 44-40։ Այո, ես եղել եմ Երևանում, մասնակցել եմ այդ պատերազմին, ով սաղ մնաց, ինչ երեխա սաղ մնաց կամ հոգեկան հիվանդ էին, կամ ինվալիդ։ Այդ պահին, որ ծնողներին խոսում էին, ասում էին, մեր երեխան որ ինվալիդ է կամ հոգեկան հիվանդ է, մենք դրանով ուրախանում ենք։ Որ մեր երեխեքը այդ օրի են, որ գոնե մեր կողքին։ Իսկ ինչ որ ճամփա տեսնում եք դուրս գալու այս վիճակից։ Չգիտեմ, ես որ Երևանից եկել եմ ստեղ, լացելով եմ եկել, ճիշտ է ինքնաթիռում, ոչ թե լացել եմ ժողովրդի համար, այն քաղաքի համար, որ ժողովուրդը փչացրեցին մեր քաղաքը, հասկանում եք։ Ու ժողովուրդին էլ մի կողմից չեմ կարող մեղադրել, որովհետև մեկի բարեկամն ա եղել, մեկի երեխան, մեկի հայրը, մեկի աղբերը չեմ կարող այդքան էլ մեղադրել։ Բայց ցավալիանա, որ այդքան ամեն ինչ արեցին, վերջում նորից եկան հին տաշտակին։ Ես էլ եմ այդ կարծում, որ ցավալիա, որովհետև հիմա հայրենիք ունենք, բայց հիմա անենց խառը իրավիճակ է, ես չգիտեմ։ Հայրենիքը շատ ափսոս է, որովհետև բոլորը եկել են տարբեր երկրներ, փողը գնացել են զուտ նրա համար, որ չեն կարողացել այնտեղ ապրել։ Կարգերից։ Լավ կյանքից չեն եկել, ժողովուրդը չեն թողել եկել այստեղ։ Համաձայն եմ, ժողովուրդը հայրենիք չի թողել եկել, ժողովուրդը ապրուստի համար կարգերն է, օկուպացիան է թողել եկել։ Օկուպացիան թողել է, որ ժողովուրդը չի կարացել ապրել, եկել են այստեղ ստիպված ուրիշ տարբերակ չեն գտել, եկել են ապրում են։ Մեկը իր տղուն ա բերել, մեկը իր ամուսնուն ա բերել, չգիտեմ։ Դե լավ։ Ափսոս է, ուղղակի մեր հայրենիքը շատ ափսոս։ Դե լավ, շնորհակալություն։